Ողջույն։ Այս դասին կխոսենք գրադիենտի իջեցման ալգորիթմի մասին, որը կօգնի մինիմիզացնել J կորստի ֆունկցիան։ Այս ալգորիթմը իրականում ավելի ընդհանուր ալգորիթմ է, որը օգտագործվում է շատ մեխանիկական ուսուցման խնդիրներում եւ սպეციფიկ չի միայն գծային ռեգրեսիայի համար։ Այս դասին կխոսենք գրադիենտի իջեցման ալգորիթմի մասին ընդհանուր դեպքի համար, հետո ավելի կոնկրետ կխոսենք, թե ինչպես է աշխատում մեր նախորդ դասերին սահմանած կորստի ֆունկցիայի համար գծային ռեգրեսիայի համար։ Այսպիսով, ունենք ինչ-որ ֆունկցիա, J-ֆունկցիա, որը ունի երկու կախված է երկու փոփոխականից, պարամետրներից, թետա 0 եւ թետա 1, եւ ուզում ենք մինիմիզացնել J-ֆունկցիան ըստ թետա 0-ի եւ թետա 1-ի։ Ընդհանուր միտքը մեր գրադիենտի իջեցման նրանումն է, որ վերցնում ենք ինչ որ սկզնական թետա 0 եւ թետա 1, ասենք օրինակի համար թետա 0-ն հավասար 0 եւ թետա 1-ը հավասար է 0, եւ փոփոխում ենք թետա 0-ն եւ թետա 1-ը այնպես, որ նվազեցնենք J ֆունկցիան։ Այսինքն գտնենք J ֆունկցիա ավելի փոքր արժեքներ։ Եվ այս քայլը փորձում ենք կրկնել այնքան, մինչև գտնենք ինչ որ մինիմում։ Եկեք նայենք այս ֆունկցիային, ինչ որ ֆունկցիա է, եռաչափ, որտեղ կախված է թետա 0-ից եւ թետա 1-ից, եւ ուղղահայաց առանցքի վրա ունենք արժեքը։ Մենք ունենք ֆունկցիայի արժեքը, եւ ենթադրենք մեր սկզբնական կետը ինչ որ մի կետ է այս բլրակի վրա, եւ ուզում ենք ինչ որ քայլեր անել եւ գտնել, թե որտեղ է ֆունկցիան ընդունում մինիմումի արժեքը։ Օրինակ մի քայլ կարող ենք անել այս ուղությամբ, մի քայլ կարող ենք անել դեպի այս կողմ, դեպի այս կողմ, դեպի այս կողմ, այս կողմ, այս կողմ, այս կողմ, եւ վերջապես կանք գտնենք մինիմումը։ Եթե սկսենք, ասենք, ենթադրենք այս կետից, հնարավոր է, որ մեր քայլերի հաջորդականությունը լինի այսպես։ Այսինքն, իջնենք, իջնենք, իջնենք եւ գտնենք մեկ այլ մինիմում, որը իրականում local minimum է, այսինքն ընդհանուր ամբողջ ֆունկցիայի մինիմումը չէ, բայց ինչ որ local minimum է։ Փաստորեն տեսանք, որ թեկուզ եւ սկսեցինք սկզբնական կետը կարող է լինել ոչ շատ հեռու առաջի սկզբնական կետից, բայց կարող է հանգեցնել մեկ ուրիշ local minimum-ի, որը գրադիենտի իջեցման հատկությունն է։ Եկեք ավելի կոնկրետ հիմա խոսենք գրադիենտի իջեցման ալգորիթմը սահմանենք։ Փաստորեն ունենք թետա 0-ն եւ թետա 1-ի համար նույն գործողությունն ենք կատարում։ Եկեք ավելի մանրամասն խոսանք, թե այստեղ ինչ է գրված։ Այստեղ հավասարության նշանը իրականում նշանակում է վերագրման գործողություն, այսինքն մենք ուզում ենք այս արտահայտության արժեքը հաշվել եւ վերագրել այս փոփոխականին։ Նույնը նաեւ այստեղ ուզում ենք այս արտահայտության արժեքը հաշվել եւ վերագրել
թետա մեկին։ Եվ պաստորեն չպետք է խառնենք այս հավասարության նշանակը պնդման հետ, թե սա հավասար է այս արտահայտությունը։ Մենք չենք ուզում պնդել, որ սա հավասար է սա, մենք ուզում ենք այս արտահայտությունը վերագրել այս արտահայտություն, այս փոփոխականին։ Հիմա եկեք խոսանք ալֆայի մասին։ Ալֆան այստեղ ցույց է տալիս մեր քայլի մեծությունը, այսինքն ինչքան մեծ քայլերով ենք մենք ուզում վայրէջք կկատարել։ Եթե ալֆան մեծ է, ապա քայլերը մեծ են լինում, եթե ալֆան փոքր է, ապա քայլերը շատ ավելի փոքր են լինում։ Այս արտահայտությունը, սա կոչվում է մասնակի ասենցիալ, սա մասնակի ասենցիալն է J ֆունկցիայի ըստ թետա 0-ի, որի մասին ավելի հաջորդ դասին ավելի մանրամասն կխոսանք։ Մեկ այլ կարևոր փաստ կա այստեղ, որ ամեն քայլը մենք պետք է կատարենք թետա 0-ի եւ թետա 1-ի համար, հաշվարկը պետք է կատարվի միաժամանակ։ Այսինքն մենք ուզում ենք, որ այս արտահայտությունը եւ այս արտահայտությունը հաշվարկվեն միաժամանակ եւ 1-ի հաշվարկի արդյունքը չօգտագործվի մյուսի հաշվարկի վրա նույն քայլում։ Դրա համար, որպեսզի այդպես անենք, պետք է հաշվենք այս արտահայտության արժեքը, վերագրենք ինչ-որ ժամանակավոր փոփոխականի, եւ պետք է հաշվենք այս արտահայտության արժեքը եւ վերագրենք այս ժամանակավոր փոփոխականի, եւ դրանից հետո միայն թետա 0-ին վերագրել մեր ժամանակավոր փոփոխական առաջինը եւ նույնը նաեւ թետա 1-ի համար կատարենք։ Այս իրականացումը սխալ է, իսկ այս իրականությունը ճիշտ է։ Եկենք ամփոփենք, ինչու էր այդպես, որ ուզում ենք, որ մի քայլ կատարելուց, այսինքն մի իջեցումի ժամանակ, մի իջեցման ժամանակ, մենք նույն կետից հաշվարկը կատարենք ըստ թետա 0-ի եւ ըստ թետա 1-ի։ Այսինքն, եթե ըստ թետա 0-ի կատարենք իջեցում, հետո օգտագործենք այդ արդյունքը, ապա մեր գրադիենտի ալգորիթմը ճիշտ չի աշխատի։ Մյուս դասին կխոսենք մասնակի ասենցիալի մասին, ինչպես արդեն ասեցի, որը եթե կարող է ինչ-որ ուղղություններին արդեն ծանոթ է, եթե արդեն ծանոթ եք, ապա ավելի լավ, իսկ եթե ծանոթ չեք, մի անհանգստացեք, մյուս դասին կխոսենք դրա մասին եւ կհասկանանք դրա իմաստը եւ ինտուիցիան։